Ում ոլորտի անցած ճանապարհն այս կերպ բնորոշեց Պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյանը։ Համաժողովն առաջին անգամ է անցկացվում, մասնակիցների թվում են Մեծ Բրիտանիայից, Ռուսաստանից, Վրաստանից հրավիրված գիտնականներ։ Խաչատուր Մուշեղյանն ուսումնասիրել է անտիկ եւ միջնադարյան Հայաստանի դրամական շրջանառությունը, անգանձերի եւ առանձին գտածոների հիման վրա վեր է հանել Հայաստանի դրամաշրջանառության փուլային պատմությունը։ Ներկայումս ոլորտի զարգացմամբ զբաղվում է հայ դրամագետների փոքր ընտանիքը, բաղկացած 10 անդամներից։ Եվ չնայած ոլորտում հսկայական աշխատանք է իրականացվել, բայց չբացահայտված եւ անհայտ բաններ դեռևս կան, ասում է հոր հետքերով գնացած դրամագետ Անահիտ Մուշեղյանը։ Մասնակիցների կազմը Ռուսաստանից, Անգլիայից, Վրաստանից եւ այլ երկրներից խոսում են մասին, որ իսկապես գնահատվում է մեր դրամագիտական ժառանգությունը, մարդիկ գիտեն մեզ ճանաչում են եւ Հայաստանը որպես հնագույն քաղաքակրթության օջախ մշտապես գտնվել է այդ դրամական շրջանառության կենտրոնում, ունեցել ենք մեր սեփական դրամները իրենց շրջանառությամբ հանդես, ինչպես նաև աշխարհի տարբեր դրամական ժառանգություն գտնվել է մեր տարածքում։ One can discuss methodology with scholars from other countries. Նման համաժողովներում քննարկվում են տարատեսակ գաղափարներ, մեթոդոլոգիաներ, որոնք կարող են մեծ նշանակություն ունենալ գործընկերների համար։ Քննարկված գաղափարները շատ արդիական էին եւ դրանք իրենք հետագայում կարող են օգտագործել ոլորտի հետազոտություններում։